Ռուսաստանը հեռացրեց ռազմական ինքնաթիռների առաջին խումբը Սիրիայից։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը երեկ էր հայտարել ռուսական զինուժի հիմնական մասը Սիրիայից դուրս բերելու մասին։ Պուտինը համոզվեց, որ փրկել Ասադին անհնար է։ Այս մի քանի ամսվա ընթացքում իրանք համոզվեցին, որ իրոք լուրջ խնդիրներ ունի Ասադը։ Չի տիրապետում իրավիճակը ու իրոք հասարակությունը իր դեմ է։ Ռուսական օդուժը իր գործողությունները Սիրիայում սկսել է 2015 թվականի սեպտեմբերի 30-ից։ Պաշտոնական Ռուսաստանը հայտարարել է, զորամիավորումները կատարել են իրենց առջև դրված խնդիրները, սակայն վերլուծաբաններն այդպես չեն կարծում, հաշվի առնելով այդ երկրի նկատմամբ տնտեսական պատժամիջոցները։ Տարբեր տվյալներով Սիրիայում ռազմական գործողությունները Ռուսաստանի գրպանից տարեկան տանում են միջինը 1.5 միլիարդ ԱՄՆ դոլար։ Ռուսաստանը անսպառ հնարավորություն չունի, ինչ որ սահմանապակումներ կան իր հնարավորությունները, մենք բոլորս գիտենք, եւ տնտեսական պրոբլեմները Ռուսաստանի, եւ սանկցիաները Ռուսաստանի դեմ ուղված, եւ նավթի գինը, որը անկում է ապրում, որը մեծ դեր է խաղում Ռուսաստանի բյուջեի ձևավորման մեջ։ Պետք է փաստել, որ Ռուսաստանի կողմից պաշտոնապես հայտարարված հիմնական խնդիրը իսլամական պետության ոչնչացումը այս պահի դրությամբ իրականացված չէ։ Հենց դրա համար Ռուսաստանը չի պատրաստվում դուրս գալ սիրիական հակամարտության կարգավորման գործընթացից, խոստանում է, առայժմ միայն խաղաղ միջոցներով։ Պաշտոնական Մոսկվայի նման քայլը մեկնաբանվում է նաև որպես արևմուտքի հետ հարաբերությունների կարգավորման փորձ։ Ռուսաստանը ինչ որ չափով, ես կասեմ, այդպես գնաց զիջումների, համաձայնվեց այն տարբերակների, որոնք Միացյալ Նահանգներն էին առաջարկում, ու բացի դրանից ես չեմ բացառում, որ դա նաև կապված է Ուկրաինայի հետ, քանի որ Ուկրաինայի դեպքում Ռուսաստանը իրոք սկսում էր թուլանալ, ու միգուցե իրանք որոշեցին մի տեղում կենտրոնացնել իրանց ուժերը։ Մասնագետները չեն շտապում ասել, թե ռուսական ինքնաթիռների հեռացմամբ ու ավելի վաղ փետրվարի 27-ին կնքած հրադադարի արդյունքում Սիրիայում խաղաղությունը հաստատված է, այն կարող է նոր թափ առնել, քանի դեռ այնտեղ գրանցվում են զոհեր։ Իսկ հնգամյա հակամարտությունը արդեն 250 հազարից ավել մարդու կյանք է խլել, իսկ մոտ 15 միլիոն մարդ ստիպված է եղել լքել իր տունը։